դա իմ պրոբլեմը չի։ Ես իմ ամեն քայլը անելուց առաջ 10 անգամ մտածել եմ, որ վաղը մյուս օր իմ երեխեն պրոբլեմներ չունենա։ Հա, որ կարողանա այսօրվա իմ արածը վայելել։ Հալո, ապրես։ Ջան, Մամ ջան։ Լավ ես։ Հա, լավ եմ։ Դու ո՞նց ես։ Լավ եմ։ Դե իմ տարիքում ո՞նց պետք է լինեմ։ Լավ էլի։ Հա։ Լավ պայք ես, մամ ջան։ Հա։ Հիմա գործերդ ո՞նց են։ Լավ են, ոչինչ, գործը էլի ման, մի օր լավ, մի օր վատ։ Կարևորը առողջ լինեց, բալես։ Մեզ էլ հետը տար։ Ջահել ես, մնացած ամեն ինչ լավ կլինի, բալես։ Լավ կլինի, ման ջան, հա։ Ես ինչքան եմ քնել։ Մամ ջան ոնց եք։ Հա, մանեն ոնց է։ Բա ինչ եք անում։ Բակ։ Ինչ եք բակ իջնում։ Հա, ման գալու, հա։ Ուղղակի շատ մի իջեք էլի։ Դե նորը լավաց երեխին մեկ տաք հա, մեկ ցուրտ է։ Հա, մամ ջան, եղավ։ Ինչ շուտ զանգեք էլի, հա։ Ես ինչ անեմ, ոնց որ 10 տարի առաջվա ինքան լինեմ, անօգնական ու վախեցած, ես այդքան բանի միջով եմ անցել, ես ամեն ինչ ինքնուրույն տարել եմ, հիմա կանգնել եմ ու չգիտեմ ինչ անեմ, ոնց պաշտպանեմ երեխուս, ես չեմ կարող իրենց ուզած անել, չեմ կարող, իրավունք չունեմ, ստիպված եմ օգնություն խնդրել, որովհետև հարցը Մանեիս է վերաբերում, ինձ ստիպելու համար նրանք Մանեին էլ կօգտագործեն, ես դա թույլ տալ չեմ կարող, պետք է օգնություն խնդրեմ, որքան էլ դժվար է ինձ համար, պետք է անեմ, միշտ կտրուկ ու կոպիտ մերժել եմ նրա առաջարկները, հրավերները, սերը, իսկ հիմա ինքս եմ գնում մոտը։ Ոյ Աստված իմ։ Այս ինչքան դժվար է։ Սելա, ինչ եք վեր կասել, շատ թել եք զգում ձեզ։ Ջանդրացա բարկելու, ձալա ջան, չեմ կարողանում այդքան բարկել։ Ասեցի գամ մի քիչ հետդ զրուցել, մանավանդ որ իմանում եմ դու տալն ես։ Ես ուզում էի գալ, բայց ինչ ես անում։ Նարեկի համար ձվածեղ եմ սարքում։ Նարեկի համար։ Ասելա պետք է անպայման կլոր լինի և երկու կողմից կարմիր, որ հանկարծ վնասվում է, այդ չի ուտում ինքը։ Նավեք, փոքր ժամանակ այն խեղճ Զարուհուն ստիպում էր, որ լավաշները այսինչ ուղիղ երկար կտրատի, ու վայ եկել տարել էր, եթե հավասար չէր կտրվել։ Այ ինչեր էր անում։ Նելիա ընկերումն է գալու։ Իսկ քո աղջիկը ինչպես է, հիմա լավ է զգում իրան։ Լավ է, շնորհակալություն, արդեն լավ։ Դե փառք Աստծո։
պետք է սովորես բարևել։ Բարև տատ։ Հայրդ զանգել է։ Ինչ իմանամ։ Ես հիմա կգամ ձեզ մոտ տքեսելը։ Եղավ աղաջ։ Էդ ինչ ես անում։ Զված է։ Ես քեզ չի ասել, որ ձուկ խաշես։ Չէ։ Դու ինձ 5 րոպե առաջ ասել էիր, որ ծովածեղ պատրաստել։ Դու ամեն անգամ մի բան սխալ ես անում։ Դու գժվել ես։ Գարկի խոսիր։ Սկնիկը вообще որշի բան անել չգիտի։ Ընդամենը պետք է մի քիչ ուշադիր լինես։ Который раз уже нарыв ничего не ест։ Դու չես կարա իր լեզուն հասկանաս։ Տես դժվար է, հա դա։ Բայց Նարեկը ձվածեղ ուզեց։ Դե ուրեմն լավ չես հասկացել իրան։ Մի քիչ ուշադիր։ Դու էիր պակաս։ Լսում եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, կարող եմ Աննայի հետ խոսել։ Ո՞մ։ Աննայի կամ Ալայի, ինձ ասացին, որ ձեր տանն են։ Ստեղ ոչ Աննա կա, ոչ էլ Ալլա կա։ Ու ես համարով էլ չզանգես։ Գյուղում ասեցին։ Մնացել էր այդ մեզ պակաս։ Ես էլ արդեն երկրորդ անգամ գյուղից զանգում եմ։ Էդ ինչի չես ասում, որ այդ մարդիկ էլ այստեղ չեն ապրում։ Որովհետև այդ իմ խնդիրը չի։ Լսի, կարևոր բան ունի ասելու։ Դու իմ գլխին քարոզներ մի կարդա, հա։ Ավելի լավ է մի բան անես, որ մենք կամաց իրանց օրը չընկնենք։ Որ գնանք վարձով ապրելու։ Եղա՞վ։ Լսի, ինչ եմ ասում։ Ամոթը։ Քույրդ է հասկանում ես։ Դժվար է ասել, որ այդ մարդիկ այստեղ չեն, կամ ինչ-որ ձևով փորձես գտնես, օգնես այդ մարդկանց։ Դժվար է, հա։ Ինձ իմ պրոբլեմներն էլ են, հերիք։ Մի քիչ մեծահոգի եղի։ Բանուգոց չունեմ, հա։ Հազիվ ես իմ խնդիրները կարողանամ լուծել ինչ-որ ձևով։ Դա էլ հարց է, կկարողանամ, թե ոչ։ Ու մեկ էլ մի բան։ Չհամարձակվես Մարիաննային ասել, որ մենք պրոբլեմներ ունենք։ Եղավ։ Կամ հետդ։ Տուն եմ գնում։ Հա, գիտեմ։ Քայլենք էլ իրար։ Ինչ եմ ձեր։ Բայց ո՞նց։ Կյանքն